buiten aan deze buien. Of wij zijn chica chiste, man. Toch daar in de koken. Spanje, de jatenis. Moet nu kristen en ook dat was op Goza Boudakamp, man. Kanaal is tien uur testen. Als ik John. Je slaapt in mijn kan. Mannen, ik ga hem niet. Ik moet daar in kees kan. Դաշտից աշխատող մարդեն գալիս ենք, ոչ լվացվելու ջուր ունենք, ոչ լողանալու ջուր ունենք, ոչ մի բան գոյություն ունենք, մե հատ արտեզյան ես վերևրա, եթե երկային հասոս միացնում են, մենք երկու վերա ջուր վերցնում են, լվացքի եղածի, բայց խմելու չի լինում, խմելու վերցում ենք բալոներ, գնում ենք թայտան, գնում ենք փոշու գործարան, առնում ենք, կոտորվել ենք, ախր այդպես չի լինում, մարդկանց հետ այդպես ոնց կվարվեն։ Լար գնա մեր մոյկի վիճակը, հայլիները, սրբեց, մեջ չի կարելի ախ ջուրը մաքուր է ջուր եփ ա եկել ձեր մայիսի 15-ի տեսքում ջուր չկա եղել են գյուղապետարանի մոտ գյուղապետը ասում է մենք գործ չունենք ջրի հետ ելել ենք բանի ով ա ջերմուղ չէ գնացել բողոքել ջերմուղ են գնացել ամեն օր ամեն առավոտ մեր կռիվը դրա հետ ա այսօր էլ ասում խեք անհանգստ մի շաբաթ առաջ եղել ենք մարզպետարանի տեղակալ Հակոբյանի մոտ ամեն օր խոսք են տալի այդ մարդը եկել ասում աշխատում են ջրի տեղը այսօր էլ զանգել ենք 3 օր մեզի տվելա ժամանակ բայց այսօր արդեն մի շաբաթ ա այսօր զանգենք ասենք Հակոբյան ի՞նչ էլա մեր գործերը Եսա զանգեմ ասեմ, զանգում ասում ա, դե կտակ էլ է զզվացնում եք։ Այսօր վարուս զզվելին գյուղացին ո՞րն ա։ Առանց գյուղացին ի՞նչ մարդպես, ի՞նչ գյուղապետ, ի՞նչ եսի մո։ Գյուղ դամբալ են տարել։ Ի՞նչ բան ա։ Ալաս են տարել։ Ձեզ բանով ա տեսել։ Յա, տաճկով ջուր ա բերում։ Տաճկով գնում ջուր բերում։ Հայաստանի ամենա դժբախտ գյուղը մենակ էս ոսկետապնա։ Ոսկետ։ Ինչ որ զիբիլա ջուր ա գալի գնում են ջրային տտեսությունը բանն էլ ջուրն են կտրում։ Հեսա ջուրը բերել են հասկերի համար ջուր են կտրում։ Աստեղ ջուր ա գալի։ Փողիրան չեն լինի։ Էս ամսից շատ ջուր ա գալի, բայց մեջ օգուտ չկա։